4 տարի է արդեն ապրում ենք Այնթափ գյուղում։ Եկամուտ ստեղծելու նպատակով որոշեցի վարկ վերցնեմ, գոմը սարքեցինք, հավ գնեցինք, խոզ գնեցինք, սև վարկային կազմակերպությունից գումար վերցրեցի, վարկ վերցրեցի, որպեսզի այս ամեն ինչը ձևակերպեմ, սարքենք, ապրենք։ Բայց խոզը սատկեց, հավերը դե կան, խոզը սատկեց, հիմա ես չգիտեմ այդ վարկը ոնց պետք է տամ։ Պարկ մնացի վարկային կազմակերպությանը, ստանում եմ 35,000 դրամ նպաստ, որից հենց 20,000-ը տալիս եմ վարկային կազմակերպությանը, որ խնդիրների առաջ չկանգնեմ, 15,000-ն է լույս, ջուր, չեմ հասցնում, որ սնունդ գնեմ։ Ամբողջամիս ես խանութիս պարկով ապրանք եմ խնդրում, խնդրած էլ մակարոն, բրինձ, գրեշկա, ձետ, հաց, այդ մարդիկ էլի որոշ չափով ընդհառաջում են, ընդհառաջում են այդ մարդիկ, բայց դե արդեն ասում են, որ էլ ի վիճակի չեն էլի, իրենք էլ, մենակ ես չեմ, որ պարտքով են օգնում։ Պարտքս էս պահի դրությամբ խանութում կազմում է 95,000 դրամ, դեռ այսօր էլ պետք է հաց վերցնեմ։ Նո, այնպես չի, որ մենք չենք աշխատում, ամբողջ ամառ ես ու երեխեն կողքի դաշտերում բամյայ ենք հավաքել, 3,000 դրամով ես ու երեխեն գնում էինք բամյայ ենք հավաքում, որ մենք մեզ կարողանանք պահենք, մեքենա էինք հանդում Հայաթը, երեխեն սերունի, աշխատում ա, որ ասեմ չի օգնում, 9-րդ դասարանից դուրս եկա, որ ինձ օգնի, որ մի հոգսս թեթևանա։ Ուղղակի էս մի պատահարի դեպքում էս խոզը, որ սատկեց, մենք էսպես խրվեցինք պարկերի տակ, էսպես պրոբլեմներ առաջացավ մեր մոտ։ Ճիշտ է, մեր մարզպետը, գյուղապետը ընդառաջում են, քանի ամիսը մեկ մեզ օգնում են, դիմում եմ գրում, գումարային օգնություն ցուցաբերում են, շատ շնորհակալ եմ իրենցից, բայց սա հարցի լուծում չի։ Ես դիմեցի այս քայլին, բանարեցի, որ ես իմ երեխան, այս եկամուտը ստեղծեմ, իմ երեխաներիս կարողանամ պահեմ։ Ես պետությունից ստանում եմ 35,000 դրամ նպաստ, այդ 35,000 դրամով պարզավ, որ ես չեմ կարող իմ երեխաներին պահել։ Փորձեցի ինչ-որ բան անել, որ մի եկամուտ ունենամ, եկամուտս էլ դիմեցի վարկային կազմակերպություն, վարկ վերցրեցի, գոմ սարքեցի, խոզ գնեցի, հավ գնեցի, որ իմ երեխաներիս կարողանամ պահեմ։ Հիմա այդ հավերը գնել եմ, ձուն տալիս եմ խանութ, էլի հաց եմ վերցնում, եթե խոզս չսատկեր, ես պարկերի տակ չմնայի, էլի ոչ մեկին նեղություն չէի տա։ Պետական մարմիններին եմ ուզում դիմեմ, որ ինձ մի քիչ աջակցեն, թեկուզ այդ վարկը սառեցնեն մի քանի ամիս, ես չեմ ասում չեմ վճարի այդ պարտքը, ես պատրաստ եմ վճարեմ, ուղղակի հիմա ձմեռ, աշխատանք չկա, չենք աշխատում, գոնե մի քանի ամիս սառեցնեն կամ ինչ-որ բանով աջակցեն, այս ձմեռը անցնի, ես էլ իմ պարտքերս կվճարեմ, պատրաստ եմ կվճարեմ։ Հիմա հնարավորություն չունեմ, դրա համար դիմում եմ, ես 3 երեխա եմ պահում, միայնակ մայր եմ, հնարավորություն չկա, ես փող չեմ փախցնում, ես ուղղակի ուզում եմ ինձ օգնեն, այս մի պահնա, ես այս պարքերից տակից դուրս գամ, մնացածը ես կաշխատեմ, իմ երեխաս կաշխատի, ինձ կօգնի, թիկունք կլինի, մենք կապրենք, ես ոչ մեկին չեմ ուզում նեղություն տամ։ Դպրոցից դուրս եմ եկել, որ մամային օգնեմ, աշխատեմ, աջակցեմ, որ մենակ չմնա։